բոլորս միասին քննարկենք։ Շատ հետաքրքիր եւ կարեւոր թեմա բիզնեսում, որից է կախված ամբողջ մեր հետագա աճը, քայլերը, ամեն ինչը։ Շատ լավ, շատ ուրախ եմ։ Ամենակարևոր կետերից մեկը մեր բիզնեսում առաջ գնալու համար, գիտեք աղջիկներ ջան, եթե դուք որոշել եք բիզնեսը, սկսել եք արդեն մեզ հետ եք, մեր ամենակարևոր քայլերից մեկը այս բիզնեսում առաջ գնալու համար, ինչպես ճիշտ հրավիրենք մարդկանց բիզնես, որ մեր բիզնեսը աճի, զարգանա եւ մենք էլ քաղենք այդ լավ պտուղները։ Ինչ է մեզ պետք դրա համար։ Նայեք, մարդիկ մտածում են, որ մեծամասնությունը այսպես են, չէ՞ մտածում, որ իրենք գրանցվեցին, իրենց պատվերն արեցին, իրենք արդեն պատրաստ են, չէ՞ աշխատել։ Մեծամասնությունը այսպես են, իրոք այսպես են մտածում, որ գրանցվեցին, արդեն պատվերն արել են, կաբինետը ակտիվացրել են, իրանք արդեն պատրաստ են աշխատելու։ Նայեք, դուք հիմա այստեղ միացված են բոլոր ռեկրուտորները, ովքեր, այսինքն այն մարդիկ են միացված, ովքեր ծանոթ են արդեն պարտնյոր համակարգին, իսկ պարտնյոր համակարգը կարծում եմ դուք բոլորդ գիտեք իր մեջ ինչ է ներառում, կաբինետի հետ կապված ամեն ինչը։ Չեմ կարծում, որ հիմա այստեղ կան այնպիսի մարդիկ, ովքեր որ ծանոթ չեն պարտնյոր համակարգին, որովհետև ես գիտեմ դուք ինչ ուժեղ եւ խելացի նաստավնիկներ ունեք ու չեք կարող ծանոթ չլինել մեր պարտնյոր համակարգին։ Նայեք, գրանցվեցինք, պատվերն արեցինք, նայեք, սկսում ենք աշխատանքը, չէ՞, մեր արդեն։ Դե մենք աշխատում ենք երկու տարբերակով՝ on-line եւ off-line։ Այսինքն մենք մարդկանց տալիս ենք հնարավորություն։ Մարդը ինքն է ընտրում, աշխատի իր ծանոթների շրջանակով, թե աշխատի on-line հարթակում սոցկայքերի միջոցով։ Ես ինքս շատ կողմ եմ, որ հիմնականում շեշտը դնենք տաք շուկայի վրա, որովհետև տաք շուկայի առավելությունները շատ են, բազմաթիվ են, նախ են, որ մարդը քեզ ճանաչում է կամ բարձր վստահություն, դա միայն կոպիտ ասած հերիք է, որպեսզի մենք սկզբից սկսենք հենց մեր տաք շուկայից։ Կարծում եմ բոլորդ էլ սկսել եք ձեր բիզնեսը հենց տաք շուկայից, դա լավ հնարավորություն է, 10 անգամ արագացնում է մեր աճը բիզնեսում։ Բայց տաք շուկայի դեպքում էլ, եթե մարդը ինֆորմացված չի կարող աճ ունենալ եւ այդ գրանցված մարդիկ երկար չեն կարող մնալ բիզնեսում։ Թեկուզ տաք շուկայի դեպքում պետք է հրավերքը լինի ճիշտ, որպեսզի այդ ներգրաված մարդիկ լինեն մնա եւ սիրով ձեր հետ վարեն բիզնեսը, զարգանան, աճեն, դուք այստեղ շեշտը պետքա դնեք ձեր թիմակիցների աճի վրա։ Անկամ եթե դուք նոր սկսնյակ եք, դուք պիտի մտածեք, որ դուք չաճեք, այն մի հոգուն, որ դուք հրավիրում եք, ինքը աճի, որովհետև եթե դուք կենտրոնանաք, որ ինքը աճի, չկենտրոնանաք անմիջապես հենց ինքներդ ձեր վրա, որ դուք աճեք, չէ, որ ես նոր սկսնյակ եմ, ես պիտի աճեմ, հետո նոր իմ թիմակիցներն աճեն, ոչ, սիրելիներս, առաջին հերթին պետք է մենք կենտրոնանանք, որ մեր հրավիրած մարդը աճի։ Որովհետև եթե մեր հրավիրած մարդը աճեց, մենք ինքնաբերաբար, այսպես թե այնպես աճելու ենք։ Կներեք էլ աղջիկներ ջան, մի վարքյան խնդրում եմ։ Ես վերադարձա։ Նայեք, աղջիկներ ջան, երբ որ մենք սկսում ենք ընկերներ ջան հրավերք անել, թեկուզ սոցկայքերով, թեկուզ ծանոթների շրջանակում, երբ որ մենք հրավերք ենք անում, մենք մարդկանց հրավիրում ենք երկու տարբերակ է մեր համագործակցությունը, երկու տարբերակով ենք մարդկանց հրավիրում։ Առաջին տարբերակի դեպքում մենք մարդկանց հրավիրում ենք, դա կլինի, նայեք, նորից եմ նշում, դա կլինի սոցկայքի դեպքում, դա կլինի ծանոթների շրջանակի դեպքում։ Հրավիրում ենք առաջի տարբերակի դեպքում որպես հաճախորդ եւ վաճառք անող, չէ՞։ Մենք շատ մարդկանց հրավիրում ենք,
այլ ոչ թե բիզնես, այլ որպես հաճախորդ եւ վաճառք։ Եվ երկրորդ տարբերակում արդեն մենք մարդուն հրավիրում ենք բիզնեսի։ Ես ինքս կողմնակից եմ բիզնեսին, իսկ բիզնես մարդուն հրավիրելու համար շատ լուրջ քայլեր են պետք։ Չպետք է մտածել, որ ամենի պարտնյոր համակարգին ծանոթ եք որոշակի չափով, ձեր կաբինետն ակտիվացրել եք, արդեն կարող եք եւ գնալ հրավիրել մարդկանց եւ զարգացնել ձեր բիզնեսը։ Դա այդքան էլ հեշտ չի։ Բիզնեսը զարգացնելու համար մեզ ինչ է պետք։ Նախ պետք է, որ մենք լավ ուսումնասիրած լինենք ֆիրման։ Բարի օր, բիզնեսը։ Բարի օր, Սաթ ջան։ Նայ, ինչու են մեծամասնությունը միանգամից սկսում նամակագրություն անել կամ հրավիրել ծանոթների ու միանգամից բախվում են մերժումների։ Եվ մտածում են, որ սա այս բիզնեսը իրենց համար չի։ Հիմա կմտածեք, բայց սա բիզնեսը հրավիրելու, մարդուն բիզնես հրավիրելու հետ այս ամեն ինչը ինչ կապ ունի, ոչ, աղջիկներ ջան, այս ամեն ինչը շատ սերտորեն միմյանց հետ կապված է։ Եթե մարդը մենք ինքներս չգիտենք լավ մեր ֆիրմայի պատմությունը, այդ դեպքում ենք կորում մեր նորեկները, երբ որ մենք հարուստ չենք ինֆորմացիայով։ Եթե մենք հարուստ չենք ինֆորմացիայով, տեղեկացված չենք, ամբողջությամբ չենք ուսումնասիրել ֆիրման իրանից ինչ է ներկայացնում, չգիտենք մեր ֆիրմայի պատմությունը, նայեք ինչքան կարևոր նրբություններ է, եթե մարդը լիովին չգիտի, եթե խնդրում եմ երեխեք ջան, Սաթ ջան, միկրոֆոնը անջատի։ Եթե մարդը չգիտի մեր ֆիրմայի պատմությունը, չգիտի երբ է հիմնադրվել մեր ֆիրման, չգիտի երբ է հիմնադրվել մեր ֆիրման, ով է մեր ֆիրմայի հիմնադիրը, մեր ֆիրման արդյոք միջազգային է թե ոչ, ինչ է իրանից առաջադրում մեր ֆիրման, ինչ է իրանից ներկայացնում մեր ֆիրման, եթե մարդը դեռ այս ամեն ինչը չի ուսումնասիրել, ծանոթ չի 100%-անոց, ինչ եք կարծում, ինքը կարա մարդուն ճիշտ հրավիրի բիզնես։ Այ մեծամասնություն աղջիկների մոտ նկատել եմ, այս բացը դրա համար իրենց մոտ չի ստացվում, չունեն արձագանք, այսինքն ինֆորմացիա չունեն, չգիտեն ինչա պետք ճիշտ աշխատելու համար, ինչ պիտի անեն։ Երեխեք ջան, ուզում եմ բոլորը ձեզ մոտից անջատեք միկրոֆոնները։ Եթե դուք ինքներդ, մենք ինքներս չլինենք տեղեկացված, նայեք, որ մեր ֆիրման ժառանգվող բիզնես է, տեղեկացված չլինենք մեր մեկնարկային քայլերի մասին, մեր ստաբիլության բոնուսների մասին, մեր հաջողության լեսնիցայի մասին, ոչ մի բանի մասին մենք տեղեկացված չլինենք, տնօրենից հետո բոնուսների մասին տեղեկացված չլինենք, ինչ է կարծում, մենք կարող ենք մարդուն ճիշտ հրավիրել բիզնես, ճիշտ ներկայացնել, ճիշտ աշխատել առարկումների հետ, իհարկե ոչ, քանի որ մենք գաղափար չունենք այդ ֆիրմայից, ֆիրման իրանից ինչ է առաջադրում, մենք չգիտենք ինչպիսի ֆիրմայի հետ մենք ունենք գործ, երեխեք ջան, մի մտածեք, որ սրանք մարուքներ են, երբեք չմտածեք, որ սրանք մարուքներ են, սրանք կարևոր կետերն են բիզնեսը ճիշտ սկսելու և ճիշտ վարելու համար։ Եթե այս կետերին, որոնք ես նոր նշեցի, քիչ առաջ հերթով խոսում էի, դուք դեռ լավ չեք տիրապետում, ուրեմն երբեք ուշ չի, սկսեք զերոյից, աշխատեք ինքներդ ձեր վրա։ Ես գիտեմ հիմա մենք շատ նոր միացված ռեկրուտորներ ունենք։ Շատ ուրախ եմ, որ միացել եք։ Եթե իմ թվարկած կետերը ձեր մոտ դեռ բաց են, դուք 100%-անոց ծանոթ չեք այս ամենին ու արդեն ռեկրուտինգ եք անում թե տաք շուկայում, թե սառը շուկայում, բայց չեք տիրապետում ամբողջ ինֆորմացիային, ուրեմն դուք պետք է սկսեք զերոյից, որովհետև ձեզ մոտ չի ստացվելու։ Որովհետև մարդը, եթե բիզնես է ինքը լուրջ վարում, ինքը պիտի իմանա 100%-անոց իր ֆիրմայի պատմությունը։
Եթե մեկը ձեզ ինչ-որ մի բան հարցնի ձեր ֆիրմայի մասին, լավ, առաջարկից դուրս դուք ո՞նց եք ներկայացնելու։ Դուք ինչ եք կարծում, մենք չիմանանք մեր ֆիրմայի հիմնադիրն ով է, մեր ֆիրմայի հիմնադիրը չիմանանք, որ Ալեքսեյ Նիչաևն է։ Մենք չիմանանք, որ մեր ֆիրման համագործակցում է 40+ երկրների հետ։ Չէ՞ որ երբ որ մենք մարդուն սկսում ենք հրավերք անել, մարդիկ մեզ արդեն հարցեր են տալու, չէ՞։ Երբ որ մենք այս ինֆորմացիայով հարուստ չլինենք, մենք չենք կարող ճիշտ պատասխանել, ու մեր հրավերքները չստացված է լինելու։ Մեծամասնությունը չեն ցանկանալու միանալ մեզ, ովքեր էլ որ կմիանան, ընթացքում մարդուն միայն գրանցելով չի, գրանցելուց հետո կան հերթական քայլեր, կան կարևոր քայլեր, պետք է մարդուն ուսուցանել, ուսուցում տրամադրել, բայց եթե դուք ինքներդ, մենք ինքներս չտիրապետենք այս ամեն ինչին, մենք կարող ենք մարդու հետ ճիշտ ուսուցում վարել, չէ՞ որ ճիշտ ուսուցումից է կարևոր հերթական բոլոր քայլերը բիզնեսում։ Ասում են, գիտեք, այսօր քանի հրավերք եմ արել, բայց ինձ բոլորը մերժել են։ Մի հատ երբևիցե ինչ որ մեկը իրան հարց է տվել, ինչու են իրան մերժել։ Միգուցե այնպիսի հարցեր են ձեզ տվել, որոնց դուք 100%-անոց ճիշտ չեք կարողացել տիրապետեք։ Չեք կարողացել ճիշտ պատասխանեք, դրա համար են ձեզ մերժել։ Հաստատ այդպես է եղել։ Պետք է սովորել, նայեք, մարդիկ գնում են իրոք, մենք միշտ ասում ենք, համալսարանում միլիոներ են ծախսում, որ ուսուցում ստանա։ Իսկ այստեղ դուք անգամ եթե ուսուցում չունեք, բարձրագույն կրթություն չունեք, դուք կարողանում եք համ սովորել, լավ տիրապետել մարքեթինգին, սովորել ու դրա հետ մեկտեղ սովորելու հետ մեկտեղ վարել նաև ձեր բիզնեսը։ Չմտածեք, որ ուսուցումը ինչ որ անիմաստ եւ ավելորդ ինչ որ մի բան է։ Չկա նման բան։ Ովքեր որ իմ նշած կետերին լավ են տիրապետում, ամեն ինչից տեղյակ են, ինֆորմացված են, սովորում են, իրանց մոտ մեկից մեկ է հրավիրելը ու իրենք աճում են։ Ովքեր որ չեն աճում, իրենց մոտ կա, այսինքն ուսուցման թերացում, ում մոտ որ հրավիրելը ճիշտ, հրավիրելը չի ստացվում, բոլորը մերժում են, նշանակում է կա ուսուցման թերացում։ Ես չեմ պատկերացնում ինչ որ մեկը, որ չիմանա, որ մեր ֆիրման համագործակցում է 42+ պետությունների հետ։ Դուք պետք է ճիշտ տիրապետեք ամբողջ մեկնարկային մեր քայլերի մասին, պետք է ինֆորմացված լինեք։ Անգամ եթե մարդուն որպես հաճախորդ եք հրավիրում, որպես վաճառք անող եք հրավիրում, պետք է դուք 100%-անոց ճիշտ ինֆորմացված լինեք մեր մեկնարկային քայլերի մասին։ Դուք պետք է կարողանաք լավ ստույգ ինֆորմացիա ունենաք 50 բալի առավելությունների մասին։ Դուք պետք է մարդուն ամեն ինչից ինֆորմացված լինեք, որ մարդուն իր օգուտը, վնասը, շահը կարողանաք ճիշտ ներկայացնել։ Մարդը պիտի հասկանա, որ ինքը եթե 50 բալ անի, ամբողջ պրոդուկտից ինքը օգտվելու է 26%։ Դուք մի մտածեք, որ այս մարդը հնարավորություն չունի այսքանի գնում անի։ Երբեք ոչ մեկի տեղը մենք չպիտի որոշում կայացնենք։ Մենք պիտի մարդկանց ներկայացնենք բոլոր տարբերակները։ 100 բալի մասին դուք պետք է լավ ինֆորմացված լինեք։ 100 բալն իրանից ինչ է ներկայացնում, որ դուք կարողանաք ճիշտ տեղեկություն փոխանցել ձեր թիմերին։ Սրանք շատ կարևոր են, մարդը պիտի իմանա 100 բալի բոլոր առավելությունները, ու այն մարդիկ, որոնց դուք կարծում եք, որ ինքը 100 բալ չի կարող անել, 50 բալ չի կարող, մարդկանց եթե մենք ճիշտ ներկայացրած լինենք առավելությունները, մարդիկ միգուցե իրանք ցանկանան անեն։ Եթե մենք այս ամեն ինչը դեռ չգիտենք, այսինքն մենք չգիտենք մեր ֆիրմայի պատմությունը։ Մենք չգիտենք իրանից ինչ է առաջադրում մեր ֆիրման։ Մենք չգիտենք մեկնարկային ծրագրերի մասին ոչինչ, մենք չգիտենք 50 բալի մասին ոչինչ, մենք չգիտենք 100 բալի առավելությունների մասին ոչինչ, եւ ամենակարևորը մենք չգիտենք մեր մարքեթինգ պլանը։ Ինչ եք կարծում, մենք կարող ենք ճիշտ հրավերք անել։ Ինձ ուղղակի հիմա շատ հետաքրքիր է, կարող եք միացնել ձեր միկրոֆոնները ու ասել, կարող ենք մենք, եթե այս ամեն ինչը մեր մոտ բաց է, մենք 100%-ով չենք տիրապետում, մենք կարող ենք մարդուն ճիշտ հրավիրել բիզնես։
Շատ կուզենայի լսել ձեզ։ Լուչը։ Մարդը պիտի հասկանա, որ սա այն բիզնեսն է, երեխեք, դուք պիտի մարդուն ներկայացնեք, որ սա այն բիզնեսն է, դա կլինի, մի մտածեք, որ ձեր ծանոթն է, ձեր ծանոթին կարող եք տնավարի սենց բացատրել ու ծանոթը հասկանա, ոչ։ Մարդուն դուք պետք է ներկայացնեք, որ սա այն բիզնեսն է, որ իր հետ լինելու է ամեն օրեք, անգամ եթե ինքը հիմա որոշի տեղափոխվել ուրիշ պետություն, ուրիշ երկիր, մարդը պիտի վստահ լինի, որ սա այն բիզնեսն է, որ իր հետ գնալու է տվյալ երկիր, տվյալ պետություն, իր հետ լինելու է, ապրելու է ամեն օրեք։ Ինչ եք կարծում, եթե դուք այս ամեն ինչով հարուստ լինեք այս ինֆորմացիայով, սա փոխանցեք ձեր թիմակիցին, այն մարդկանց, ովքեր պատրաստում են միանան ձեզ կմերժեն, օրինակ ես կարծում եմ, որ ոչ։ Մարդը, որ իմանա, որ ինքը ստեղ միշտ չի աշխատելու։ Աշխատում ենք, բայց օրինակ ես ինքս, եթե մի պահ հոգնեմ, շատ աշխատեմ, ներկա պահի մասին չի խոսք։ Այ երբ որ մեծանամ, շատ հոգնեմ, ու զգամ, որ այլ վիճակի չեմ աշխատելու, ես չեմ մտածի, որ ես չաշխատեմ, իմ բիզնեսը կթուլանա կամ կկորի, ոչ։ Սա այն բիզնեսն է, որ մենք կարող ենք ժառանգություն թողնել։ Ես կարող եմ ժառանգել իմ երեխաներին եւ ես կոպիտ ասած հանգիստ գնամ թոշակի։ Ես գիտեմ, որ իմ բիզնեսը չի կանգնում, ընդհակառակը նոր սերունդ, ջահելություն ու բիզնեսս աճում է։ Այս ամեն ինչի մասին մենք պիտի ներկայացնենք։ Նախ մենք ինքներս լավ պետքա տիրապետենք այս ինֆորմացիային, որ կարողանանք տեղեկացնել մարդկանց։ Մարդկանց մեծամասնությունը ցավոք սրտի շատ սխալ ինֆորմացիա ունի մեր բիզնեսի մասին։ Շատ սխալ։ Իրանք մտածում են, որ եթե Faberlic ընկերության հետ ենք մենք վարում մեր բիզնեսը, միայն առք ու վաճառքով պիտի զբաղվենք։ Բայց մենք հոգիտակցում ենք, քանի որ դուք արդեն սկսել եք, դուք արդեն գիտեք, որ դա այդպես չի։ Հիմա ձեր առաքինությունը գիտեք ինչու՞ն է կայանում։ Որ դուք մարդկանց ցույց տաք, որ իրանք սխալ են մտածում, դա այդպես չի։ Հիմա մեր առաքելությունը կայանում է նրանում, որ մենք փոխենք մարդկանց մտածելակերպը։ Դրա համար մենք պիտի ամեն ինչից տեղեկացված լինենք։ Ամեն ինչի մասին տեղյակ լինենք, ինֆորմացված լինենք, որ կարողանանք մարդկանց ճիշտ տեղեկություն, ճիշտ ինֆորմացիայով ապահովենք։ Այ որ մենք մարդուն ճիշտ ինֆորմացիայով ապահովենք, տեսեք մեր թիմ ինչքան շատ մարդիկ կգան։ Տեսեք նորեկների հոսքը ոնց է արագանալու ձեր թիմ։ Ու չեն գալու են կորեն։ Նայեք, շատ է լինում, չէ՞ դեպքեր, երբ որ գրանցում ենք շատ նորեկներ, բայց տեսնում ենք մի երկու օր հետո չկան ոչ մեկ։ Մի հատ երբևիցե ինչ որ մեկին հարց չի առաջանում, ինչու են կորում։ Միգուցե դուք ճիշտ ինֆորմացիայով հրավերքի ժամանակ ճիշտ ինֆորմացիա չեք տվել մարդուն։ Շատ կարևոր է, որ այս առավելությունների մասին անգամ դուք բիզնես պրեզենտացիայի մասին խոսեք ու մարդուն տեղեկացնեք, որ մարդիկ գան ու մի քանի օր հետո չկորեն։ Իսկ դրա համար նախ առաջինը պետք է մենք ինքներս սովորենք, չէ՞։ Մենք ինքներս պետք է հարուստ լինենք այս ինֆորմացիայով։ Ցանցային մարքեթինգը ինքը մի հրաշք բիզնես է, որը ցանցային մարքեթինգը միայն կարող է մեզ տանել մեր հարստության ուղին։ Միայն մենք ցանցային մարքեթինգի ձեռքը բռնած կարող ենք առաջ գնալ այս կյանքում։ Որովհետև մենք միայն ցանցային մարքեթինգի շնորհիվ կարող ենք ունենալ մշտապես աճող եկամուտ։ Ու մեր մարքեթինգ պլանը շատ արդար է։ Այստեղ մարդիկ վաստակում են այնքան, ինչքան աշխատում են։ Եթե ուզում եք շատ վաստակել, պիտի շատ աշխատեք ու սկսեք հենց ուսուցումից ու ճիշտ ինֆորմացիայից։ Սա շատ կարևոր աղջիկներ ջան։ Ձեզանից յուրաքանչյուրը կարող է մտնել հենց ձեր կաբինետ, faberlic.com կաբինետ, մտնել партнёрство բաժինը, դուք ինքներդ էլ փորփրեք ձեր կաբինետը, կարող եք տեսնել
նորեկի նվերների ակցիան, ոչ միայն նորեկների նվերների ակցիան, ինչը որ ձեզ հետաքրքիր է, դուք կարող եք ինքներդ մտնել ձեր լիչնի կաբինետ ու ուսումնասիրեք այդ ամեն ինչը։ Ընկերություն բաժինը մտեք, ուսումնասիրեք, եթե մարդու մտքին տեղ լինի, անգամ Նաստավնիկը պետքա անդադ չասի ձեզ, գնա սա սովորի, գնա նա տրամադրի, դուք ինքներդ էլ պիտի ձեր ցանկությունն այնքան մեծ լինի, որ փորփրեք, գտնեք եւ սովորեք։ Միայն գրանցելով չի։ Հավատացեք, որ միայն գրանցելով ոչինչ դուրս չի գա։ Եվ եթե դուք աշխատում եք սոց-էջերով չի նշանակում, որ մենք կարող ենք աշխատել միայն անծանոթ մարդկանց հետ։ Ոչ, այսօր ձեր սոց-էջերին, բոլորի սոց-էջերին հետևում են նաև ձեր ծանոթները։ Այնպես է, թե ոչ։ Բոլորի սոց-էջերին էլ հետևում են, չէ՞ մեր ծանոթները։ Երևի այսօր ծանոթների հետ սոց-էջերով ավելի շատ ենք շփվում, քան ստե հեռախոսով։ Ձեր սոց-էջերը, երեխեք ջան, խոսում են ձեր բիզնեսի մասին։ Եթե լուրջ եք վերաբերվում ձեր բիզնեսին, ուզում եք մարդկանց ճիշտ հրավիրել բիզնես, պետքա լուրջ վերաբերվեք այդ ամեն ինչին, լուրջ պետքա վերաբերվեք նաև ձեր էջերին, սոց-էջերին։ Ինչ եք կարծում, եթե մարդիկ գան, տեսնեն, դուք առաջարկ եք արել, նամակագրություն եք։ Դուք չեք լսում ինձ, աղջիկներ։ Լսում ա, երևի Ռիփսիմեի մոտից է, Ռիփսիմե ջան, դուրս արի նորից մտի։ Ինչ եք կարծում, եթե մարդիկ գան, նայեք, եթե մարդիկ գան, տեսնեն ձեր էջերը, նայեք, ամբողջությամբ դուք առաջարկ եք անում, նամակագրություն եք անում մարդկանց ու գալիս են ձեր էջերը, տեսնում են անկապ նկարներով ա ողողված, են էլ կաբինետներից, կատալոգների մեջից վերցված պրոդուկտի մասին նկարներ, ողողված ամբողջ էջը նկարներով։ Եկեք մի հատ անկեղծ խոսենք։ Մի հատ ուզում եմ իրոք անկեղծ խոսենք։ Ինչ եք կարծում, եթե մեկը մտնում է հիմա ձեր էջ, ենթադրենք ես ունեմ մի էջ, նոր սկսնյակ եմ, կամ թեկուզ հենց լիդեր եմ ու իմ ամբողջ էջը ողողված է կատալոգից վերցված պրոդուկտի նկարներով, սենց ամբողջ էջս ողողված է անկապ նկար, անիմաստ նկարներով, որոնք անգամ չունեն մի փոքրիկ նկարագրություն, չգիտեմ, ինչ եք կարծում, մեզ լուրջ կվերաբերվեն մարդիկ ու կցանկանան լուրջ բիզնես վարեն մեր հետ։ Այս դեպքում շատ մարդիկ, երբ որ դուք իրանց որպես հաճախորդ գրանցեք, կարող է տվյալ պրոդուկտը նկարի մեջի հետաքրքրի գա, մի անգամ գնում անի ու գնա։ Այսինքն որպես գնորդ միանացես, բայց եթե դուք այս էջով որոշեք բիզնես առաջարկ անեք, հավատացեք լուրջ չեն վերաբերվելու, եթե գանեն, իրանք ժամանակի ընթացքում կորելու են։ Եթե դուք ինքներդ լուրջ ուսումնասիրեք ցանցային մարքեթինգն իրենից ինչ ա ներկայացնում, հավատացեք դուք այտենց չեք կենտրոնանա ձեր էջերի վրա, որ միայն պրոդուկտով ողողեք։ Կարող եք ունենալ պրոդուկտային էջեր, բայց մի էջ։ Իսկ ձեր բիզնես էջերը, եթե դուք մտադրված եք լուրջ բիզնես վարեք, ուզում եք մարդկանց լուրջ բիզնեսի հրավիրեք, դուք պետք է ունենաք լուրջ էջեր, բրենդային էջեր, լիշնի բրենդ։ Դուք պետքա ձեր էջում պատմեք նրա մասին, ինչ դուք անում եք, ինչով դուք զբաղվում եք, ձեր էջերը պիտի խոսան դրա մասին։ Ոչ թե ամեն օր անիմաստ նկար։ Օրինակ մենք երեք ունեցանք հիանալի բիզնես հանդիպում, հիանալի անկրկնելի սեմինար։ Այս սրանք շատ կարևոր են ձեր բիզնեսի զարգացման համար։ Ես զարմանում եմ, ինչպես կարելի է նման հանդիպումները բաց թողնել։ Ես ինքս էլ նորեկ եմ եղել, նորեկ ժամանակից աշխատել եմ, ոչ մի սեմինար բաց չթողեմ, որովհետև ես գիտակցել եմ, որ այդ ամեն ինչը նպաստելու է իմ հետագա զարգացմանը։
Ես ուզում եմ, որ դուք մի մտածեք, որ սեմինար է էլի, սրանք շատ լուրջ բաներ են, ամեն մի սեմինարին այցելության ժամանակ, անգամ ես տնօրենի ստատուսում գտնվելով, իմ մեջ նորով ինչ-որ մի բան է փոխվում։ Իսկ պատկերացնում եք ձեր համար, երբ որ դուք նոր սկսնյակ եք ձեր հետ, ինչ է փոխվելու։ Այդա խոսում է հենց լրջությունից, ինչքան լուրջ եք դուք վերաբերվում ձեր բիզնեսին։ Մարդը եթե ունի լուրջ նպատակներ, ուզում է լուրջ առաջ գնա, հավատացեք ոչ հեռավորությունը, ոչ փոքրիկ երեխաները, ոչ մի բան չի կարող խանգարել ձեզ։ Ես դրանք համարում եմ ուղղակի պատճառաբանություններ։ Եթե մենք կանայքս, մենք բոլորս է գիտենք, եթե մի բան մենք լավ ուզենք, հազվագյուտ դեպքեր են լինում, որ ընտանիքը համակարծիք չի լինում մեզ հետ, բայց ոչ բոլորի մոտ։ Եթե մենք ինքներս մի բանի վրա լավ կենտրոնանանք, մենք ճիշտ հասկացած լինենք ու ճիշտ մեր բիզնեսը ներկայացնենք մեր ընտանիքի անդամներին, հաստատ մեր ընտանիքի անդամները դեմ չեն լինելու, որ մենք գնանք եւ սեմինարների, եւ սկսենք մեր նկարներով զարգացնել մեր սոցեջերը։ Նայեք, կան ընտանիքներ, ես գիտեմ, որ ասում եմ, ես իմ նկարը չեմ կարող Facebook-ի էջում դնեմ, որովհետև իմ ամուսինը թույլ չի տալիս։ Բայց դա նշանակում է, ինչա պետք է այս դեպքում անել։ Նախ այս դեպքում դուք պետք է ինքներդ առաջին հերթին շատ լավ ուսումնասիրած լինեք բիզնեսը, շատ պետք է ուսումնասիրեք բիզնեսը հենց սկզբից, հենց ֆիրմայից, ինչա մեր ֆիրմայի հիմքից պիտի դուք ուսումնասիրած լինեք եւ ինչ առաջադրում այս ֆիրման, դուք ինչերի կարող եք հասնել այս ֆիրմայի ու ցանցային մարքեթինգի շնորհիվ, դուք այդ ամեն ինչը պիտի լավ ուսումնասիրեք ու երբ որ դուք այս ամեն ինչը լավ ուսումնասիրած լինելով հանդերձ ներկայացնեք ձեր ընտանիքի անդամներին, ձեր ամուսնուն, սկեսրոջը, ինչ է կարծում, իրանք ձեզ հետ համակարծիք չեն լինի ու նորից կարգել են, շատ դեպքերում արգելում են այս ինֆորմացիայի բաց լինելու դեպքում։ Ճիշտ չեն ներկայացում, երեխեք ջան, ճիշտ չեք ներկայացում, դրա համար դեմ են լինում։ Եթե ձեր ընտանիքի անդամը հասկանա, որ դուք լուրջ բիզնես եք վարում, ոնց կարող է դեմ լինել։ Կան բացառություն դեպքեր, բայց այս դեպքերում էլ, եթե ձեր ցանկությունը մեծ է, դուք կարողանում եք երբեք կռվի չբռնկվեք ընտանիքի հետ, երբեք դեմ, ձեզանից է շատ բան կախված, որ ձեր ընտանիքը սենց լրիվ ձեզ դեմ լինի, չպիտի երեխեք ջան, կռվի միջոցով երբեք ոչինչի չեք հասնի, պետք է բացատրել հանգիստ, երբ որ գտնում եք հիմա քեզ չեն հասկանում, ոչինչ, դու ուսումնասիրի, ժամանակի ընթացքում քիչ-քիչ այդ ամեն ինչ արեք, քիչ-քիչ գործեք, բայց եթե դուք ունեք նպատակ, հավատացեք, անգամ դեմ լինելը չի խանգարելու։ Լուրջ բիզնես վարելու համար շատ կարևոր է, ինչու ես այս ամեն ինչը խոսեցի, շատ կարևոր է, որ պրոֆիլի վրա լինի ձեր նկարները։ Չեմ ուզում հիմա պետքա ասեմ, չի ուզի ասել, բայց պետքա ասեմ, պրոֆիլի նկարները պետքա լուրջ բիզնես ոճի մեջ նկարներ լինեն։ Մի ասեք, որ ես չեմ կարող, ես ձեզ հիմա չեմ ասում, գնացեք հատուկ ֆոտոսեսիաների, ես իմ ինչերի, նկարվեք, sense պրոֆեսիոնալ նկարներ ունեցեք, փառք Աստծո, այսօր բոլորդ ունեք 21-րդ դարում ենք ապրում, բոլորս ունենք հեռախոսներ, մեր հեռախոսների մեջ ունենք տարբեր ծրագրեր, որոնք կարող ենք ներբեռնել մեր հեռախոսների մեջ եւ ունենալ գեղեցիկ նկարներ։ Սա եւս խնդիր չի։ Տնավարի սենց հագուստով, բանով, եթե չստացված նկարներ են, սոց էջեր մի գցեք, երեխեք ջան, որովհետև այդ ձեր սոց էջը խոսում է ձեր մասին, եթե ուզում եք մարդիկ ձեզ լուրջ վերաբերվեն։ Իսկ լուրջ մարդիկ սիրում են լուրջ մարդկանց հետ աշխատել, ձեր էջերը, այս դեպքում, բիզնեսի դեպքում, խոսում են ձեր մասին։ Քանի որ մենք օնլայն ենք աշխատում, մեր ամբողջ մեր աշխատանքը օնլայն է տարվում, այս դեպքում մեր կաբինետը, մեր ամեն ինչը մեր սոց էջերն են։ Մեր սոցկայքի էջերը խոսում են մեր մասին, անգամ եթե մենք ուրախ ենք, մեր նկարներից երևում է մենք, որ ուրախ ենք, մենք մեր օրը առօրյան, ինչպես ենք վարում, ինչ ենք անում, ուր ենք գնում, ոնց ենք մասնակցում,
Անգամ մարդիկ դրան էլ են նայում, դու ուրախ ես, տխուր ես, քո հետ կարելի է համագործակցել, թե ոչ։ Բայց լուրջ մարդիկ, լուրջ հաջողակ մարդիկ ուզում են իրենց բիզնեսը վարեն լուրջ եւ հաջողակ մարդկանց հետ։ Հավատացեք, դա այդպես է, անկապ նկարներով ողողված ինչ որ անհայտ մարդկանց հետ, ովքեր մի երկու նկար են դրել, բայց հավանում են, որ դա բիզնես են անում ու սկսում են հրավերքներ անել, հավատացեք, ձեզ բոլորը մերժելու են, անգամ տեսնելու են ու չեն պատասխանելու։ Կենտրոնացեք լիշնի բրենդի վրա, ինչ եմ ուզում ասել։ Լիշնի բրենդից է կախված ձեր հրավերքների արձագանքը, ինչքան շատ մարդիկ կմիանան ձեզ։ Գեղեցիկ նկարվեք, պրոֆիլի վրա դրեք գեղեցիկ բիզնես ոճի մեջ նկարներ։ Խոսեք, ապրեք, դուք պիտի ապրեք այս բիզնեսով։ Դուք այն ինչը անում եք, դա ցույց տվեք մարդկանց։ Ինձ հետաքրքիր է, այստեղ կա ինչ-որ մեկը, օրինակ, որ ինքը չի ուզում իր ծանոթներին իմանա, որ ինքը հենց Faberlic-ի հետ է աշխատում։ Եթե դուք նման ձեզ մեջ կան նման մտածելակերպով մարդիկ, սա ձեզ խանգարելու է ու դուք չեք կարող մեծ արդյունքների հասնել այս բիզնեսում։ Որովհետև Faberlic-ն են ընկերությունն է առաջին հերթին, որով կարելի է հպարտանալ, որովհետև եղել են պետություններում, երկրներում շատ կրիզիսային վիճակներ, բայց միակ կանգուն պետություն ֆիրման ա եղել, որ հաղթահարել ամեն տեսակ դժվարություն ու ինքը երբեք կանգ չի առել, մի օր իր պրոդուկտը չի մնացել։ Տարիների փորձ ունի, ստաժ ունի։ Նայեք ինչքան մարդիկ են Faberlic ընկերության շնորհիվ այսօր ֆինանսապես անկախ։ Կան բազմաթիվ ֆիրմաներ, որոնք եւս աշխատում են ցանցային մարքեթինգով, զբաղվում են, շատ կան։ Երևի թիվ քանակել չկա։ Բայց ինչու է Faberlic ֆիրմայի հետ հենց համագործակցությունը, ինքներդ ձեզ հարց տվեք։ Ինչու են այսքան շատ տնօրեններ լինում Faberlic ընկերությունում, առաջ գնում, որովհետև ունի գերազանց պրոդուկտի լայն տեսականի, որը չունեն մնացած բազմաթիվ շատ ֆիրմաներ։ Չէ՞ որ մենք մարդկանց հրավիրում ենք գնումների, պետքա պրոդուկտը լավը լինի, պրոդուկտի տեսականի լայն լինի, որ մեր թիմում շատ ապրանքաշրջանառություն տեղի ունենա ու մարդիկ շատ գնումներ կատարեն, որ մենք էլ գերազանցելի ռոստ ունենանք։ Միշտ հիշեք, իրոք, որ հաջողակ մարդիկ, մի մտածեք, որ մարդը հարուստ է, թեկուզ ձեր շրջապատում, ինքը չի ցանկանա ձեզ հետ վարի բիզնեսը ու կմտածի, որ ես փող ունեմ էլի, ինչի՞ս է պետք Faberlic-ով զբաղվեմ կամ Faberlic-ի հետ բիզնես անեմ, ոչ։ Եթե անգամ հարուստ մարդիկ տեսնելով, որ դուք հաջողակ եք ու հաջողությունների եք հասնում, իսկ դուք դա պետքա դրա մասին խոսում ա ձեր սոցկայքի էջերը, դուք պիտի այդ ամեն ինչով կիսվեք ձեր սոց էջերով։ Լիշնի բրենդի վրա մեծ կետ ուշադրություն դարձրեք, երեխեք ջան։ Առաջին կարևոր կետը դրեք լիշնի բրենդի վրա, դրանից է կախված ձեր հետագա ամեն ինչը։ Խնդրում եմ շատ լրջորեն վերաբերվեք այս ամեն ինչին։ Տեսեք, թե ոնց են անգամ հարուստ մարդիկ միանալու ձեզ։ Հարուստ մարդիկ սիրում են համագործակցությունը իրանց, ինչու ոչ, կողմնակի եկամուտը հաստատ չի խանգարի ոչ մեկին, ու իրանք ուզում են փորձեն հաջողակ մարդկանց հետ անգամ այդ ոլորտում։ Իսկ ձեր հաջողությունները իրանք տեսնում են սոցեջերով։ Եթե ուզում եք շատ մարդկանց հրավիրեք ու շատ մարդիկ գան ձեր թիմ, սկսեք ճիշտ տեղի ուսուցումից։ Սկսեք ուսումնասիրել մեր բիզնեսը մանրակրկիտորեն։ Ինչ է իրանից ներկայացնում մեր հաջողության լեսնիցը, որը սկսում է տնօրենից եւ ավելի բարձր ստատուսների դեպքում։ Մարդկանց մենք պիտի կարողանանք ճիշտ ներկայացնենք, որ երբ որ մենք դարձանք տնօրեն,
Նայեք, երբ որ մենք դարձանք տնօրեն, մենք միայն տնօրենի հասանելիք եկամուտը չենք ստանում։ Մենք 8 կատալոգ անընդմեջ պահելով, հաստատելով մեր տնօրենի ստատուսը, ստանում ենք նաև բոնուսներ։ Հավելյալ եկամուտ ենք ունենում նաև նվերների տեսքով, դրամային նվերների տեսքով։ Ու ինչքան ստատուսդ բարձրանում է, այդ բոնուսների գումարի չափն էլ այնքան ավելանում է։ Այս առավելությունների մասին դուք պիտի լավ ինֆորմացված լինեք, որ կարողանաք տեղեկացնել մարդկանց։ Ու տեսեք մարդկանց հոսքը ոնց է վազելով ավելանալու ձեր թիմ։ Մի վարքյան։ Սիրուլ ջան, միկրոֆոնը տանջատի։ Հանուն ձեր հաջողության, եթե ուզում եք հաջողության հասնել, պետք է լուրջ քայլեր կատարեք։ Լուրջ քայլեր։ Անկամ եթե դժվարանում եք, դա ձեզանից դժվարություն ժամանակը պահանջելու կապ չունի, եթե ունեք նպատակ, ուզում եք հաջողության հասնել, պետք է պատրաստ լինեք այդ լուրջ քայլերը կատարեք։ Եթե այս լուրջ քայլերը մենք չկատարենք, մենք չենք կարողան, լուրջ չվերաբերենք, լուրջ քայլեր չկատարենք, չենք կարող հասնել հաջողության։ Լուրջ մտածված քայլերն են մարդուն բերում հաջողության։ Նայեք, ոնց ֆռում ենք, ոնց հետ ենք գնում, ամեն ինչի հիմքում ընկած է ուսուցումը։ Նայեք, կյանքի ինչ ոլորտում լինի, անդադ մարդը պետքա սովորի։ Եթե ուզում ես անդադ առաջ գնաս, անընդհատ պիտի սովորես, որ տիրապետես բոլոր ինֆորմացիայի նորամուծություններին, որ առաջ գնանք։ Սա այն բիզնեսն է, ցանցային մարքեթինգը այն բիզնեսն է, որը ձեզ տալու է, միակ բիզնեսն է, որը ձեզ տալու է անսահման եկամուտներ, որի շնորհիվ դուք կարող իրականացնեք ձեր բոլոր երազանքները, որոնք մանկուց մինչ օրս ձեզ թվացել է, որ միայն երազանք են։ Այսօր կարող եք դարձնել այդ ձեր երազանքները նպատակ, քանի որ ցանցային մարքեթինգի միջոցով դուք կարող եք իրականացնել ձեր երազանքները։ Ամեն ինչ ձեր ձեռքերում է։ Պետք չի ժամանակ կորցնել, պետք չի մտածել, լավ, հիմա մեծամասնությունդ կմտածեք, լավ, այսօր լսեցինք Ժաննային, այսօր էլ ժամանակ չունենք, հոգնած ենք, վաղը կանցնենք կկործի։ Բայց ինչի ոչ հենց այսօրվանից, եթե կա նշված բացերը ձեզ մոտ, ինչու ոչ հենց այսօրվանից։ Ինչու հետաձգել մեր նպատակները, եթե մենք կարող ենք հենց այսօրվանից այդ ամեն ինչ անենք, ու մեր թիմ կան շատ խելացի կանայք, իրանք էլ դառնան ֆինանսապես անկախ, ինչքան նայեք, ինչ մեծ երջանկություն է, չէ, որ քո թիմում տեսնում ես շատ կանանց ֆինանսապես անկախ։ Դու օգնել ես շատ կանանց, ովքեր շատ գումարներ են վաստակում։ Դրանից առավել մարդու կյանքում երջանկություն ես անկեղծ չեմ պատկերացնում։ Լսեք ձեր նաստավնիկներին, մի մտածեք, որ ձեր նաստավնիկները ինչ ասում են, լավ, այսօր չարեցինք, վաղը կանենք, չկա տենց բան։ Ձեր նաստավնիկների խոսքը ձեր համար թող լինի օրենք, որովհետև ձեր նաստավնիկից առավել ոչ մեկ չի ցանկանա ձեր հաջողությունը։ Թույլ մի տվեք, որ ինչ որ մի գործ, հիմա օրինակ շատ եմ ուզում ճիշտն ասած այս մասին խոսել, Սրա մասին էլ խոսեմ, նայեք, գարուն է, դիմացը ամառ է, ես գիտակցում եմ, որ մեր ռայոնում բնակվող գործընկերուհիների մոտ մի քիչ դժվար կարող է լինել, քանի որ գյուղատնտեսական գործերը, ամեն ինչը սկսվել են արդեն,